Այսօր հայ հասարակական քաղաքական եւ ռազմական գործիչ Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյանօրն է։ Սպարապետի Հոբելյանի արթիվ միջոցառումներ են տեղի ունեցել Մարզկենտրոն Վանաձորում։ 88-ի երկրաշարժի հետևանքով վթարային դարձած շենքերը կրկին օբյեկտիվի ներքո, տպագրիչների 5 եւ 7 շենքերի խնդիրները։ Կանանշունչն արդեն զգացվում է, արջևում նաեւ կանանց մեկամսյակն է, ինչպիսին է մարզի բնակիչների նախատոնական դրամադրվածությունը։ Խշլաղ, ջունգլիներ, Կոնգո և Բանգլադեշ, որն է Վանաձորի թաղամասերի խոսակցական տարբերակների ծագումնաբանությունը։ Մարզայինի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Այսօր հայ հասարակական, քաղաքական եւ ռազմական գործիչ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Արցախի հերոս, ոսկե արծիվ շքանշանակիր Վազգեն Սարգսյանի ծննդյանօրն է։ Սպարապետի ծննդյան Հոբելյանի արթիվ միջոցառումներ են տեղի ունեցել Մարզկենտրոն Վանաձորում։ Երթի ու միջոցառումների մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Ինձ ժողովուրդը չի ճանաչում, ինձ նորմալ ճանաչում են իմ նեղ շրջապատի մարդիկ։ Մնացյալը գիտեն ինձ մորուքով, գիտեն ջղայնացած, գիտեն քրտնած, այսօրվա եղած կերպարը դա է։ Ինձնից վախենում են, իրենց համար արջի կերպար են ստեղծել ու իրար վախեցնում են։ Ինքն իր մասին այսպես էր ասում Սպարապետը։ Վազգեն Սարգսյանն այսօր կդառնար 57 տարեկան։ Այսօր Սպարապետին հիշում ու մեծարում են մեծից փոքր։ Առավոտյան Մայր Աստվածածին եկեղեցում հենց Սպարապետի ծննդյան օրը օրհնություն են ստանում պատանի երկրապահները, ու հենց եկեղեցում խոստանում Սպարապետի կիսատ թողած գործն իրենք են ավարտին հասցնելու, ու իրենք են բարձր պահելու հայկական բանակի անունը, ու աչքի լույսի պես պահպանելու արյան գնով ձեռք բերվածը։ Սպարապետի ծննդյան օրը մարդաշատ էր նաև Մարզկենտրոնի հրապարակում, մեծ ու փոքր երթով շարժվեցին Սպարապետի հիշատակը հավերժացնող հուշաքարի մոտ։ Բանակի տարին չի սկսվում և չի ավարտվում այնպես, ինչպես չի սկսվում և չի ավարտվում հայրենիքի հանդեպ մեր սերը, մեր պարտականությունը նրա համար մեր տագնապը, ասում էր Վազգեն Սարգսյանը։ Հարգանքով ու սիրով ու նաև կարոտով են ներկաները հիշում Սպարապետին, նրա ամեն մի խոսքը կապում հայրենիքի ու նրա նկատմամբ ունեցած անսահման սիրո հետ։ Սպարապետի կիսանդրու մոտ հայոց հիմն է հնչում։ Հնչում են նաև մեծարանքի ու շնորհակալական խոսքեր ու շնորհավորում Սպարապետի 57-րդ գարունը։ Ես շնորհավորում եմ ձեզ բոլորին, ցանկանում եմ մեր պապերի, Տիգրան Մեծի, Վազգեն Սպարապետի լիազատ երկիրը վերադարձնեք մեզ, ունենանք սովույթ ծով Հայաստան։ Շնորհավորում բոլորին։ Այսօր մեզ համար երկու կարևոր խորհուրդ ունի, նախառաջինը, որ մեր մեծ Սպարապետի ծննդյան օրն է, և երկրորդ ամենակարևոր խորհուրդը դա մեր պատանի երկրապահների օրհնության օրն է։ Ինչպես տեսնում եք, երեխաները երթվեցին, որ անպայման պետք է այն գործը, որ սկսել է մեծ Սպարապետը, շարունակեն, և այն կիսատ թողած գործերը իրենք պետք է ավարտին հասցնեն։ Սա իրոք շատ կարևոր օր է բոլորիս համար, և բացի այդ, ռազմահայրենասիրական դաստիարակության, բանակաշինության գործում մեծ դեր է խաղում հենց այսօրը։ Նաև հպարտության օր է, որ մեր երկրում այդպիսի հզոր զավակ ծնվեց, անկախության ճանապարհին այդքան գործ արեց և անկախությունը վերջնականապես հաստատեց Հայաստան։ Դարսապելի է կորցրածս հարյուրավոր հրաշալի ընկերներըմ կորցրել, այնպիսի տղաներ, որոնցից ընդամենը մեկի մահը կարող էր քեզ հունից հաներ, դուրս շպրտեր կյանքի շարավիղից։ Ահագին հավատ եմ կորցրել, լիրիկա, համբերություն, և ընդհանրապես իմ բոլոր դժբախտություններով հանդերձ ես երջանիկ մարդ եմ, ասում էր Վազգեն Սարգսյանը։ Երջանիկ Սպարապետի հուշաքարին ծաղիկներ էլ դրվեցին, դարձյալ մեծարելով ու դարձյալ հարգելով, վառ պահելով Սպարապետ Վազգեն Սարգսյանի հիշատակը։
Անետ Կարպետյան, Անդրանիկ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք նաև անդրադառնալ 88-ի երկրաշարժի հետևանքով վթարային դարձած շենքերի խնդիրներին։ Հերթը տպագրիչների 5 և 7 շենքերինն է։ Սա Կիրովականի, Վանաձորի ամենաավարինի շենքն է։ Վանաձորի տպագրիչների 7 շենքը երկրաշարժից հետո ենթակա էր քանդման ու ինչպես մյուս շենքերը, սա ևս տարիներ հետո ստացավ ամրացման ենթակա կարգավիճակ։ Շենքի բնակիչները ապրելու ուրիշ տեղ չունենալու պատճառով ստիպված վերադարձան իրենց բնակարանները։ 16 ընտանիքի համար նախատեսված շենքում ներկայումս բնակվում է ընդամենը 4-ը։ Սակայն շենքի գլխավոր խնդիրը այս անգամ ոչ թե տանիքն է, այլ վթարայնությունը։ Շքամուտքերից մեկը չի շահագործում և փակված է, պատճառը փլված պատերն են։ Մյուս շքամուտքում էլ բնակիչներն ինչ-որ չափով ամրացման աշխատանքներ են կատարել, բայց դա լիարժեք չէ ապահով բնակվելու համար։ Ներքևի պատեստի գլխին Վաշե տանիք չկա, փուլ եկած է սա։ Փետերը փթել են, սա գերաններով բանով վերանգ է։ Այստեղ է տանիք չկա, մեր գլխին ես եմ պահում, բրցանում եմ սարքը մի ձև, մի կերպ, վախելով բանով։ Հաջորդ խնդիրը տանիքն է, քամիների ժամանակ այն մեծ վնասներ է կրել, իսկ անձրևների ու ձյան բերած խնդիրները բառերով չես պատմի։ Սաղ կամին տարելա, շիֆերները երևի 30-40 տարվա են, գերանները սաղ պտել են, կես սաղ չէ, տաղտակները պտել վերեն ենգ է, ջրից պտելա է, դոսկեքը վերեն է։ Փլուզումն էլ եղել է աստիճանաբար, բարեբախտաբար դժվարացներ չեն եղել։ Թելա գերանների հետ վերանգ է սա։ Այն կողմն է, դա չկա, սա վերանգ է։ Շենքի նկուղում ջուր է հավաքվում, իսկ խոնավությունից քանդվում են պատերը։ Ֆունդամենտն է սա ջուրա ծծվում։ Պատվալը չի ասի ջուրա լիքը, բայց խոնավություն գեշ կա էլի, ուշ թե շուտ փուլտի գա։ Բնակիչները բազմիցս դիմել են պատկան մարմինների, սակայն պատասխան չկա։ Նրանք անգամ Երևանից մասնագետ են հրավիրել, որպեսի շենքը գնահատի։ Վերջինս կրկին փաստել է, որ շենքին այլևս ոչինչ չի փրկի։ Սա քանդելու շենք է սա։ Այնտեղ ավելացրած Սամաձելնի սովետի ժամանակից պանելներ կա, սա վերանգ է բան։ Փրկության որոշ ճիքեր էլ գործադրել են հարևանությամբ գտնվող տպագրիչների 5-րդ շենքի բնակիչները, այստեղ քանդվում են պատրգամբի պատերը, բորբոսնում ու փտում պատուհանագոքերն ու առաստաղը։ Թե եկակ տեսակ ինչ վիճակ է, արդեն լրի բալկոնները ամրացնում ենք, ամեն տարի ռեմոնտի, բայց էլի փուլ ա գալիս, էլի պենով բանով սարքել ենք, որ պատուհանները չընկնի, արդեն ընկնում ա։ Առաջին հարկի բնակչուհու խոսքով պատերի ծեփերը պոկվում թափվում են անգամ գիշերով, այսպիսի մի երևույթի էլ կիննականատես է եղել հենց երեկոյան։ Դերեր, գիշեր ժամը 3-ն էր, ձեն եկավ, տեսակ ուխնու այդ պատերը լրիվ, արդեն բանը քանդվում էլ է։ Տան պատերի ներսում ճեղքերն են փորձում փակել, շքամուտքում փայտե աստիճանների անցքերը, այն որ բազրիկները շարժվում են նորություն չէ, սակայն խոնավությունից օրեցօր փտող փայտե աստիճանների վրայով քայլելն իսկական փորձություն է դառնում թե շենքի բնակիչների և թե հյուրերի համար։ Քանի անգամ ենք վերանորոգել այդ երկաթների բանը, ժեշտեր ենք մեխել, բան ենք արել, որ չենք, քանի անգամ ընկել ենք, նարդվաները արդեն հոտում ա, բանը փթում ա, ջարդվում ա, ապաստն է, ասենք ուզեց էլ ատուն մարդկանց դաժետուն էլ չի եկել վախից նարդվաները բարձանալու խաթեր։ Հարևան երկու շենքերին միավորում են ընդհանուր խնդիրներն ու ցեխոր ճանապարհը, բնակիչները բազում առիթներով դիմել են պատկան մարմիններին, սակայն արդյունքը գոհացուցիչ չի եղել, տրամադրած ավազը քշել տարել է հերթական անձրևը, բնակիչներին թողնելով նույն կոտրած դաշտակի առջև։ Հերմինե Յավրյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Կարնանշունչն արդեն զգացվում է արջևում, նաև կանանց մեկամ սյակն է, մարզի բնակիչների նախատոնական տրամադրվածությունը թողարկման հաջորդ տեսանյութում։ Գարունն արդեն մտել է իր երազորությունների մեջ, խենթ մարդն արդեն հասցրեց հետաքրքիր անակնկալներ մատուցել մեզ ջերմարևի ու գարնանային առաջին անձրևի դեսքով։ Վանաձորի փողոցներում ու վաճառակետերում արդեն կարելի է տեսնել ձնձաղիկ, որը նախ և առաջ ավետաբերն է գարնան ու ծաղկունքի։ Համապատասխանաբար նաև մարզկենտրոնի բնակիչների տրամադրության մեջ է փոփոխություն զգացվում։ Միանգամայն լավ տրամադրված գարնանային տրամադրությամբ ցանկանում եմ բոլորին գարնանային տրամադրություն
Շատ լավ, քանի որ գար ունա, պարզա գարնան հետ տրամադրություններ ներսելա բարձրանում։ Արջևում կանանց մեկամսյակն է։ Մեր կատարած հարցումների արդյունքում պարզ դարձավ, որ տոներին մեր համակաղակացիներն արդեն սկսել են պատրաստվել։ Նվերների շարքում առաջատարն ինչպես միշտ ծաղիկներն են։ Նվերներ տալը հաճելի է, ոչ թե ինչ-որ հատուկ օրերին, այլ միշտ էլ կարող է մարդը նվեր տալ և ստանալ, և դրանից ուրախություն ստանալ։ Ամենալավ նվերը բարի խոսքն է, քաղցր, երբ որ մեկը մեկին նայելիս ժպտում են, դա արդեն նշանակում է դրական տրամադրվածություն, դրական լիցքեր։ Իսկ ընդհանրապես ծաղիկներ։ Առաջ հերթին ծաղիկներ, մնացածներ սեր, հարգանք, կրովանք։ Անց տայդ է նվերները, իսկ ստայ ծաղիկ կլի երևի։ Ես այսօր արդեն իմ նվերը ստացել եմ։ Հա, մենք ավանդույթ ունենք, այսինքն տանիքում էլ։ Ոմանք սիրում են նվիրել, մյուսները նվեր ստանալ։ Ոմանք էլ հասցրել են երկուսն էլ անել։ Նվերը նվեր, սակայն չենք մոռանում նաև շնորհավորանքների ու բարեմաղթանքների մասին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, մոռորակ։ Վանաձորի թաղամասերի պատմությունը շարունակում է ուսումնասիրել իմ գործընկեր Վաչե Մատինյանը։ Այս անգամ Ղշլաղ, Ջունգլիներ, Կոնգո և Բանգլադեշ անվանումների ակումբնաբանությունն է ուսումնասիրել։ Ղշլաղ կամ Տավրոս թաղամաս, թաղամասը նախկինում Վարակիլիս այն մոտ գյուղ է եղել։ Սամվել Խալայանը նշում է, որ մարդիկ մտածում են, որ որոշ բառեր, ինչպես Ղշլաղ անվանումը, թուրքական ծագում ունի։ Ղշլաղը թաթարական բառ է և նշանակում է գյուղ կամ տարածք, որտեղ բնակվում են մարդիկ։ Հետաքրքիր պատմություն կա Ղշլաղ գյուղի և Սուլեյման Սարի հետ կապված։ Նախկինում Սարի լանջին Սուլեյման Փաշայի տոհմի ամառանոցն է եղել։ Քանի որ թաթարներին հատուկ էր բռնությունը, նրանք հաճախ էին հարձակվում Ղշլաղ գյուղի վրա և գողանում անասուններին։ Բնակիչները դիմում են Վարակը իշխանին և խնդրում, որպեսզի վերջինս օգնի իրենց։ Վարակը նաև այդ գյուղի երիտասարդների հետ և իշ ունեցած սպառազեն տղաներով գիշերով հարձակվել է և ամբողջովին կոտորել է Սուլեյմանի տոհմը։ 88-ից հետո գյուղը անցավ քաղաքի կազմի մեջ որպես թաղամաս և վերանվանվեց Տավրոս։ Իսկ ահա Բանգլադեշ թաղամասի անվան պատմությունը տարբերվում է։ Թաղամասի անվանումը կնքել են հենց բնակիչները, երբ այնտեղ կառուցվում էին շենքերը, այդ օրերին Բանգլադեշի հանրապետությունում խռովություններ էր։ Այն ժամանակ էլ դե հզոր պրոպագանդա կար բանգլադեշիներին, ուրեմն ձերքերը թերու Բանգլադեշից կեցեն մեր եղբայրները, որոնք ազատություն են ուզում, և այլն, այսինքն Բանգլադեշ բառը արդեն շատ էր շոշափում, մտնոլորտում կար, ամենքիս ունկերում կար, կենցաղում կար, կարություն էր թաղամասը ժողովրդը անում են իբր թե դրեց Բանգլադեշ, այդպես էլ կպավ մնաց։ Նույն ճակատագիրն է ունեցել նաև Կոնգո թաղամասը, այս անվանումն էլ առաջացել է Կոնգոյի հանրապետությունում քաղաքացիական պատերազմի ժամանակ։ Ուրեմն դա էլ Կոնգոյի դեպքերն էին սկսվել։ Իսկ ահա այսպես կոչված Ջունգլիներ թաղամասի անունը առաջացել է իր ցեխոտ ոչ բարեկարգ ճանապարհների, ինչպես նաև գետափնյա հատվածում լինելու պատճառով։ Բայց որ Բանգլադեշ հետո մի թաղամաս էլ եղավ դեպի ենքում ու շատ էր հեռու, և քանի որ գետափին էր և երունտային ջրերը շատ էին, ճլկուտ էր և այլն, հեռու էր էլի, անուն դրեցին Ջունգլիներ, իբր արդեն խորխոր ատկանացին։ Լորեցուն հումորի արտահայտման Վանաձորում քիչ չեն այդպիսի թաղամասերի անունները, տարիներն իրենցն ասում են։ Շատ բան է փոխվել նախկին թաղամասերում, բայց միևնույն է ժողովրդի խոզակցականում անվանումները մնացել են նույնը։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Այժմ 9:11-ի օրագիրն է եթերում լինելու, հաղորդում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնից մարզում գրանցված արտակարգ դեպքերի և պատահարների մասին կխոսենք կրտսեր հրահանգիչ Վահե Անտոնյանի հետ։ Ինչպես են մարտի 5-ը մարզում։ Ուրեմն օրվա ընթացքում մարզում դեպքեր և պատահարներ չեն գրանցվել։ Ստացվել է մոտ 100 հեռախոսազանգ, որոնք կրել են տեղեկատվական բնույթ։ Դեպքերի մասին այսքանը։ Իսկ եղանակը ինչպիսին կլինի։ Եղանակը ամսի 5-ին և 6-ին կլինի անձրևային, ցերեկվան ընթացքում ջերմաստիճանը կլինի 15-ից 20 աստիճան։ Շնորհակալություն։ 9:11 օրագրի համար այսօր այսքանը։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի։ Ցտեսություն։